Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, տեղեկացնում են պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունն այն մասին, թե իբր մարտի 8-ին եւ լույս 9-ի գիշերը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Մարտի 8-ին հայտնաբերվել է պաշտպանության նախարարության այն զորամասի զինծառայող Անդրանիկ Կարոյի Օհանյանի մարմինը, հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար տարվում է քննություն։ Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում Անդրանիկ Օհանյանի ընտանիքի անդամներին, ծառայակից ընկերներին և հարազատներին։ Լաչինի միջանցքի փակ լինելու պայմաններում իրադրության նոր սրում կա Լեռնային Ղարաբաղում։ Կառավարության այսօրվա նիստի մեկնարկին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նախցավակցություն է հայտնել զոհվածների հարազատներին, ընդգծելով, որ նրանք երեքն էլ ծնվել են Լեռնային Ղարաբաղում։ Նիկոլ Փաշինյանը հավելել է, որ մարտի 5-ի ահաբեկչությամբ Ադրբեջանը մի քանի նպատակ է հետապնդում։ Առաջինը Լեռնային Ղարաբաղում ներկայացուցիչների հետ հետագա բանակցությունների վիժեցումն ու նոր ծադրանքների համար անհրաժեշտ ֆոնի ստեղծումը։ Այս առումով Լեռնային Ղարաբաղ արտգործնախարարությունը հանդես է եկել հայտարարությամբ, արտահայտելով պատրաստակամություն շարունակելու խոսակցությունն Ադրբեջանի հետ։ Սա չափազանց կարևոր հայտարարություն է։ Կարծում եմ, անհրաժեշտ է միջազգային հուսալի մեխանիզմներ ստեղծել, որ Բաքու Ստեփանակերտան խափան ինստիտուցիոնալ խոսակցություն տեղի ունենա։ Մարտի 5-ի սադրանքի նպատակներից մեկն էր ստեղծել կեղծ ապացույցներ, թե Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ զենք զինամթերք է տեղափոխվում, ինչը չստացվեց։ Ադրբեջանի հաջորդ նպատակն էր արյունոտ ահաբեկչությամբ ձևավորել նոր խոսույթներ, տեղեկատվական նորանոր հոսքեր, որոնք կծածկեն կարևորագույն փաստ, այն, որ Ադրբեջանը բացահայտ կերպով չի կատարում համաշխարհային բարձրագույն դատական ատյանի որոշումը։ Ադրբեջանը գնում է նոր սադրանքների, իրադրությունը Լեռնային Ղարաբաղում էլ ավելի սրելու համար, սրան ընդգծումով ավելի հրատապ է դառնում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք անհապաղ միջազգային փաստահավաք առաքելության գործուղման անհրաժեշտությունը։ Հարկեմ համարում վերահաստատել Լեռնային Ղարաբաղում խաղաղության հասնելու ձգտումը և հավատարմությունը խաղաղության օրակարգին, ընդգծել է Նիկոլ Փաշինյանը։ Արտգործնախարարը ելույթ է ունեցել Արաբական պետությունների լիգայի խորհրդի նախարարական մակարդակով 159-րդ նիստին, որտեղ մասնավորապես նշել է. Ցավոք, մեր հարևան Ադրբեջանը շարունակաբար մանիպուլացնում է Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման հարցերն ու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը միջազգային տարբեր հարթակներում, հատկապես այն կազմակերպություններում, որտեղ Հայաստանը ներկայացված չէ, ինչպիսիք են Իսլամական համագործակցության կազմակերպությունը և չմիավորման շարժումը, փորձելով դրանց տալ կրոնական երանգ և օգտագործելով իսլամական համերաշխության զգայուն գաղափարախոսությունը։ Մենք ակնկալում ենք, որ նման փորձերը կմերժվեն և բարեկամ արաբական երկրներին չեն ներքաշի կրոնական տարաձայնությունների դաշտ։ Մենք պետք է կանխենք բացառապես քաղաքական և հումանիտար բնույթի խնդիրներին կրոնական երանգ հաղորդելու հետագա ցանկացած փորձ։ Արաբական պետությունների լիգայի խորհրդի նախարարական նիստի շրջանակներում Արարատ Միրզոյանը Կահիրեում հանդիպել է Արաբական Միացյալ Էմիրությունների պետնախարար Խալիֆա Շահեն Ալ-Մարարի հետ։ Զրուցակիցները անդրադարձել են հայ Էմիրատական երկկողմ օրակարգին առնչվող հարցերի, մտքեր փոխանակել տարբեր ոլորտներում համագործակցության ընդլայնման հեռանկարների շուրջ։ Հայաստան ԱՄՆ արտգործնախարարները գոհունակությամբ արձանագրել են երկու երկրների միջև ընդլայնվող առևտրատնտեսական կապերը, կանոնավոր ուղիղ չվերթների արդյունավետությունը և զբոսաշրջության հետագա զարգացման ներդրումային ծրագրերի իրականացման հնարավորությունները։ Քննարկվել են նաև տարածաշրջանային և միջազգային անվտանգության հարցեր։ Արտաքին գործերի նախարարը գործընկերոջն է ներկայացրել Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար իրավիճակը և կարևորել առանց նախապայմանների միջանցքի ապաշրջափակման անհրաժեշտությունը։ Այս համատեքստում ընդգծվել է Ադրբեջանի դեմ հրատապ միջոց կիրառելու վերաբերյալ փետրվարի 22-ին արդարադատության միջազգային դատարանի կողմից կայացված իրավաբանական պարտադիր ուժ ունեցող որոշման կյանքի կոչումը։ Արաբական պետությունների լիգայի խորհրդի նախարարական նիստի շրջանակներում արտգործնախարար Արարատ Միրզոյանը Կահիրեում հանդիպել է Լիբանանի արտաքին գործերի նախարարի հետ։ Արտգործնախարարները պատրաստակամություն են հայտնել շարունակել համատեղ ջանքերը կրթության, գիտության, մշակույթի և այլ բնագավառներում նոր նախաձեռնությունների իրականացման ուղղությամբ։ Հանդիպման օրակարգում են եղել նաև տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցեր։ Հարավային Կովկասում ստեղծված անվտանգային իրավիճակի առկամարտահրավերների համատեքստում
Qarar Mirzoyan-ը անթույլատրելի է համարել Ադրբեջանի կողմից կրոնական գործոնի շահարկումները։ Անդրադառնալով Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին, Միրզոյանը ընդգծել է փետրվարի 22-ին արդարադատության միջազգային դատարանի կողմից Ադրբեջանի նկատմամբ հրատապ միջոցների կիրառման վերաբերյալ կայացված որոշման կյանքի կոչման հրամայականը։ Արարատ Միրզոյանը Կահիրեում մարտի 8-ին հանդիպել է Հորդանանի Հաշիմյան թագավորության փոխվարչապետ, արտաքին գործերի և սփյուռքի հարցերով նախարար Այման Ալ-Սաֆադիին։ Հանդիպման օրակարգում են եղել տարածաշրջանային և միջազգային անվտանգության հարցեր։ Հարավային Կովկասում ստեղծված անվտանգային իրավիճակի և արկամարտահրավերների համատեքստում նախարար Միրզոյանը անթույլատրելի է համարել Ադրբեջանի կողմից կրոնական գործոնի շահարկումները, ինչպես նաև Հայաստանի և հայ ժողովրդի ու արաբական աշխարհի միջև ավանդական ջերմ հարաբերությունների խաթարման անհիմն փորձերը։ Մարտի 9-ին Հունաստան աշխատանքային այցի շրջանակներում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Հունաստանի վարչապետի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Թանոս Դոկոսի հետ։ Գրիգորյանը ցավակցել է Դոկոսին մարտի 2-ին Հունաստանում տեղի ունեցած մահացու երկաթուղային աղետի կապակցությամբ։ Քարտուղարը զրուցակցին է ներկայացրել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամը և Հայաստանի արտաքին քաղաքականության մարտահրավերները։ Վերոնշյալի համատեքստում Արմեն Գրիգորյանը ընդգծել է Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք անհապաղ միջազգային փաստահավաք առաքելություն գործուղելու անհրաժեշտությունը։ Հանդիպման ընթացքում կողմերը անդրադարձել են ինչպես տարածաշրջանային, այնպես էլ միջազգային անվտանգության ու կայունության առնչվող մի շարք հարցերի։ Զրուցակիցները գոհունակությամբ ընդգծել են հայ-հունական երկկողմ համագործակցության բարձր մակարդակը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած տեղեկատվությունն իրականությանը չի համապատասխանում հանդիսանում է ադրբեջանական կողմի միջազգային հանրությանը մոլորեցնելու ուղղված հերթական կեղծիկ։ Այս մասին նշված է Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ, ի պատասխան մարտի 7-ին Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, թե իբր նույն օրը Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների ուղեկցությամբ Ստեփանակերտ Լիսագոր ճանապարհով անցել է Հայաստանի զինվաճուժերի ռազմական տեխնիկայի Շարասյուն. Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը մարտի 8-ին ստորագրել է մի շարք հրամանագրեր պաշտոններից ազատելով մի խումբ նախարարների և նրանց փոխարեն նշանակելով նորերի, հայտնում են Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Արցախի նախագահի հրամանագրով Հրանտ Կամոյի Սաֆարյանն ազատվել է Արցախի գյուղատնտեսության նախարարի պաշտոնից։ Գյուղատնտեսության նախարար է նշանակվել Գյորգի Լևոնի Հայրյանը։ Արմեն Արտիկի Մանգասարյանն ազատվել է Արցախի սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարի պաշտոնից։ Նախարար է նշանակվել Վահրամ Ռուդիկի Առաքելյանը։ Արամ Ալեքսեյ Սարգսյանն ազատվել է Արցախի քաղաքաշինության նախարարի պաշտոնից։ Քաղաքաշինության նախարարի պարտականությունների կատարումը ժամանակավորապես վերապահվել է նախարարի տեղակալ Ազատ Վիլենի Համբարձումյանին։ Հանրապետության նախագահի ավելի վաղ ստորագրած կառավարության որոշումների համաձայն Գյորգի Լևոնի Հայրյանը ազատվել էր Արցախի ջրային կոմիտեի նախագահի պաշտոնից, որի պարտականությունների կատարումը ժամանակավորապես վերապահվել է կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Արարատ Սամուրկայի Խաչատրյանին, իսկ Վահրամ Ռուդիկի Առաքելյանն ազատվել էր Արցախի սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարի տեղակալի պաշտոնից։ Կառավարությունն այսօր հավանություն է տվել Հայաստանի Հանրապետության զինվաճուժերի կարգապահական կանոնագիր օրենքում մի շարք այլ օրենքներում փոփոխություններ կատարելու փաթեթին, որով պատասխանատվություն է սահմանվում զինվորական համազգեստը զինծառայության մեջ չգտնվող և այն կրելու իրավունք չունեցող անձի կողմից կրելու, պաշտպանության նպատակով օգտագործվող տրանսպորտային միջոցները տեխնիկապես սարքին և շահագործման համար պիտանի վիճակում չպահելու կամ սահմանված կարգով տրանսպորտային միջոցների ներգրավումից խուսափելու համար։ Նախագծում, որը ներկայացրել պաշտպանության նախարարը, նշվում է, որ Հայաստանի զինվաճուժերի կարգապահական կանոնագրքի կիրառման շրջանակներում ակնհայտ է դարձել, որ կանոնագրքի հատուկ մասում կարգապահական իրավախախտումների համար սահմանված կարգապահական տույժերի ցանկում կանոնակարգի 23-րդ հոդվածում նախատեսված տույժերի տեսակների ոչ ամբողջական ընդգրկումը խնդիրներ է առաջացրել կարգապահական իրավախախտումների դիմաց պատշաճ ներգործություն ապահովելու գործընթացում։
Martinin Jamatasi Drutsam, Hayastani Hanrapetutyunum, Karmuruki Laborator Hastatvas Depkeri Tiva, Hasele, 43-i, Nancis 17-e Hospitalatsvats e, 15-e Chi Hospitalatsvel, 11-e Durs e Grvel, Hivantneri Arochakan Vichaka Gnahatvum e Michin Tsanrutsyan, 2-sine Tsaner, 43 Varakvatsits 40-e Patvastvats Che, 3-e Patvastvats e 1 Degachapov, Hishetsnenk vor Patvastumneri Azgayin Oratsutsov, Karmuruki Dem Patvastumnere Nakhatesvats en 1 ev 4-its 6 Tarekan Yerekhaneri Hamar, Karmuruki դեմ պլանային պատվաստումներ չստացած երեխաների ծնողներին հորդորում են դիմել հաշվառման պոլիկլինիկա պատվաստել երեխաներին։ Միաժամանակ պատվաստման են ենթակա նաև Կարմրուկով հիվանդների հետ շփված այն անձինք, ովքեր չունեն Կարմրուկի դեմ 2 դեղաչափ պատվաստում։ Կանանց միջազգային օրվան ընթարաջ մարտի 6-ից 7-ին Գագիկ Ծառուկյանի անվան Աբովյանի սպորտի եւ մշակույթի համալիր կենտրոնում նախատոնական մարզական իրադարձություն էր։ Աբովյանի համայնքապետարանի նախաձեռնությամբ կազմակերպվել էր վոլեյբոլի աղջիկների բաց առաջնություն, որին մասնակցել են Աբովյան համայնքի Գեղաշեն Արամուս առնչ բնակավայրերի, Աբովյան քաղաքի թիվ 10 հիմնական դպրոցի, թիվ 4 ավագ դպրոցի եւ Աբովյանի կրթահամալիրի թիմերը։ Մրցաշարի կազմակերպման նպատակն էր համայնքում արտնասնել հետաքրքրություն վոլեյբոլի նկատմամբ, խթանել առողջ ապրելակերպն ու ապահովել մարզական ժամանց։ Երկու օր շարունակ մարզադահլիճում տիրում էր տոնական տրամադրություն, մրցակցային ու ջերմ մթնոլորտ։ Մարտի 7-ին Գեղաշենի թիմի եւ Աբովյանի թիվ 10 հիմնական դպրոցի միջև ընթացող եզրափակիչ խաղին ներկա է եղել Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը, նաեւ Հայաստանի վոլեյբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Կարեն Ասմարյանը։ Կանանց միջազգային օրվան նվիրված վոլեյբոլի աղջիկների բաց առաջնությունն ավարտվել է մրցանակային հետևյալ արդյունքներով. 3-րդ տեղ Աբովյանի թիվ 4 ավագ դպրոց, 2-րդ տեղ Աբովյանի թիվ 10 հիմնական դպրոց, առաջին տեղ Գեղաշենի թիմ։ Թիմերը ստացել են դիպլոմներ, մասնակիցները համայնքի ղեկավարի կողմից պարգևատրվել են մեդալներով և մարտի 8-յան նվերներով։ Հայաստանի վոլեյբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղարը մարզադպրոցին նվիրել է վոլեյբոլի ցանց և գնդակներ, իսկ եզրափակիչ փուլի լավագույն խաղացողներին և համայնքի ղեկավարին հանձնել խորհրդանշական գնդակներ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 7-ից 9-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 116 դեպք, որից 10-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած 3 հետախուզվող, կամավոր ներկայացել է 3 հետախուզվող։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 4 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 8, մարմնական վնասվածք պատճառելու և պետական հասարակական ունեցվածքի գողության 1-ական դեպք։ Անցած 2 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, 41 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածք։ Մարտի 8-ին ժամը 21:38-ին Կոտայքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Երևան-Սևան ավտոճանապարհին տեղի է ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար կատուժած։ Դեպքի վայրը մեկնել մարզային փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ Երևան-Սևան ավտոճանապարհի 40-րդ կիլոմետրին Nissan X-Trail մակնշի ավտոմեքենան վարորդ ԻՄ ծնված 1996 թվականին բախվել է ճանապարհի բաժանարար արգելապատնեշին և շրջվել։ Մինչ փրկարարների կանչի վայր հասնելը վարորդը և ուղևորները դուրս են բերվել ավտոմեքենայից տեղի ուժերով և տեղափոխվել Հրազդան քաղաքի բժշկական կենտրոն։ Այնուհետև Երևան փրկարարները վարորդին մոտեցրել են շտապօգնության ավտոմեքենային, տուժածը հոսպիտալացվել է Հրազդանի բժշկական կենտրոնում, որտեղ բժիշկները նրա առողջական վիճակը գնահատել են ծանր, փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենան։ Մարտի 8-ին ժամը 15-ի սահմաններում Բյուրեղավան քաղաքի երիտասարդական փողոցի տներից մեկի բակում BMW մակնիշի մեքենայի վարորդը վրա երթի է ենթարկել 10-ամյա որդուն, որը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Ոստիկանության Հրազդանի բաժնից առայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում մարտի 7-ին Բագրատաշենի սահմանային անցակետում հայտնաբերվել և բաժինը տեղափոխվել 41-ամյա Շիրազ Սն, որը 2021 թվականի մայիսի 25-ից հետախուզվում էր Հայաստանի նախկին քրեական օրենսգրքի 173-րդ հոդվածի ծնողի կողմից երեխային պահելուց չարամտորեն խուսափելու մեղադրանքով։ Նա ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին, խափանման միջոցը ստորագրություն։
Վրաստանի հատուկ նշանակության ջոկատները կես գիշերին ցրել են օտարերկրյա ազդեցության գործակալների մասին օրինագծի դեմ բողոքի ակցիան և ամբողջովին զբաղեցրել խորհրդարանի դիմացի հրապարակը, հաղորդում է Գրուզիա օնլայն պարբերականը։ Վրաստանի ներքին գործերի նախարարությունը հայտնել է, որ Թբիլիսիի կենտրոնում մարտի 7-ից 8-ին տեղի ունեցած ցույցերի ժամանակ ձերբակալվել է 133 մարդ։ Իր հերթին Սպուտնիկ գործակալության վրացական ծառայությունը հաղորդում է, որ ցուցարարները հեռացել են խորհրդարանի դիմացի տարածքից, հատուկ ծառայությունները մաքրել են ճանապարհը և Ռուստավելիի պողոտան բաց է երթևեկության համար։ Մարտի 8-ին խորհրդարանի շենքի մոտ տեղի ունեցած ակցիային մասնակցել է շուրջ 10,000 մարդ։ Մոտավորապես ժամը 22-ից իրավիճակը սրվել է։ Ցուցարարները վերջնագիր են ներկայացրել իշխող վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցությանը, պահանջելով հետ կանչել աղմկահարույց օրինագծերը և ազատ արձակել մարտի 7-ի ակցիայի ժամանակ ձերբակալվածներին։ Իշխող կուսակցությունը չի կատարել վերջնագիրը և ցույցը ագրեսիվ բնույթ է ստացել։ Ցուցարարները շրջապատել են խորհրդարանի շենքը, կոտրել օրենսդիր մարմնի ապակիները, խանութների ցուցափեղկերը այրել են մեքենաներ և մոլոտովի կոկտեյլներ նետել ոստիկանների վրա։ Ի պատասխան իրավապահները գործի են դրել ջրցան մեքենաներ և արցունքաբեր գազ գիրառել։ Ըստ օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի, օտարերկրյա ազդեցության գործակալներ են համարվում իրավաբանական այն անձինք, որոնց տարեկան եկամուտների 20%-ից ավելին ստացվում է արտասահմանից։ Վրաստանի խորհրդարանում օրենքի նախագիծը առաջին ընթերցման ընդունվել էր։ Օրինագծին սակայն դեմ են արտահայտվել Միացյալ Նահանգների Պետքարտուղարությունը, Եվրամիության արտաքին քաղաքական ծառայությունը, մարդու իրավունքների հարցերով Եվրամիության հանձնակատարը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարել է, որ մտադիր է վետո դնել օրենքի վրա, սակայն խորհրդարանն իրավունք ունի շրջանցել այդ վետոն։ Սպուտնիկ գործակալության վրացական ծառայության հաղորդմամբ այսօր Վրաստանի իշխող վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցությունը որոշել է խորհրդարանից հետ կանչել օտարերկրյա գործակալների մասին աղմկահարույց օրինագիծը։ Օրինագիծը հետ կանչելու մասին համատեղ հայտարարություն են տարածել իշխող թիմը, խորհրդարանական մեծամասնությունը, ինչպես նաև օրինագծի նախաձեռնող ժողովրդի իշխանություն հասարակական շարժումը։ Ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամից տեղեկացնում են մարտի 9-ին ժամը 9-ի դրությամբ Ջերմուկի տարածաշրջանում Տիգրանաշենի ոլորաններում, Սարավանի և Մեղրի լեռնանցքներում ձյուն է տեղում ճանապարհաշինարարները ավտոճանապարհներին իրականացնում են մաքրման, աղավազով մշակման աշխատանքներ։ Միջպետական հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Հյուսիսային Օսիայում ռազմավիրական ճանապարհի հատվածում երթևեկությունը բոլոր տեսակի փոխադրամիջոցների համար վերսկսվել է։ Ճանապարհը փակվել էր Վրաստանի տարածքում անբարենպաստ եղանակի պատճառով, այս մասին տեղեկացնում են Ինտերֆաքս գործակալությունից։ Ըստ Վրաստանի արտակարգ իրավիճակների նախարարության գլխավոր վարչության մամուլի ծառայության, մարտի 9-ին Երևանի ժամանակով ժամը 1:20-ից Վլադիկավկազ լարձ բնակավայրի հատվածով թույլատրվել է բոլոր տեսակի փոխադրամիջոցների երթևեկությունը երկու ուղղությամբ։ Վրաստանում վատ եղանակի պատճառով մարտի 3-ի ժամը 18:40-ից ուժի մեջ էին մտել մեծ բեռնատարների երթևեկության սահմանափակումները։ Մարդատար ավտոմեքենաների և ավտոբուսների համար սահմանափակումները մտցվել էին մարտի 5-ին և չեղարկվել մարտի 8-ին Երևանի ժամանակով ժամը 17-ից։ Ռազմավիրական մայրուղին ներկայումս միակ ցամաքային ճանապարհն է, որը Ռուսաստանի հետ է կապում ոչ միայն Վրաստանը, այլև Հայաստանը։